Պարոն Մարտիրոսյան, քիչ առաջ դուք մասնակցում էիք։ Ես ավարտեցի։ Ավարտվեց Լևոն Թորոսյանի դատաբժշկական զննությունը։ Ինչ արդյունքներ։ Արդյունքում մենք պարզեցինք հետևյալը, որ Լևոն Թորոսյանի կզակի տակ արկա է հրազենային մուտքի վնասվածք, որը դուրս է գալիս գլխի գագաթնային շրջանից, ունի փոքրինչ կենտրոնից դեպի ձախ, կենտրոնից դեպի աջ ուղղվածություն կներ։ Բացի հրազենային վնասվածքից, բացի լիակի զննությամբ հայտնաբերվեցին հետևյալ վնասվածքները. Աջ և ձախ արմնկա հոդայի շրջանում միա չապ և նույն վաղեմիություն ունեցող երկու ուրեմն կերծվածքն է։ Այս պահի դատաբժիշկը չի կարող ասել, թե դրան մահվանից առաջ են հասցվել, թե հետ մահու վնասվածքները։ Հակված է ավելի շատ համարել, որ դրանք հետ մահու վնասվածքները։ Դրանք կարող են, եթե դրանք, դրան պետք է ավելացնեմ նաև, որ դատաբժշկական լիազնությամբ արյունազեղումներ են հայտնվել Թորոսյանի սեռական օրգանների վրա։ Ելնելով… Ինչ բնույթ են դրանք, պարոն Մարտիրոսյան։ Արյունազեղումներ դարձան որակումը, որոնք պետք կարող էին առաջանալ միայն բուտ առարկայի հետ շփման, կամ ավելի եթե հայերեն ասենք, բուտ առարկայով հարվածի հետևանքով։ Մենք պետք է հաշվի առնենք, որ այդ վնասվածքները այն աստիճան ուժեղ են եղել, հարված այն աստիճան ուժեղ է, որ ոչ թե ցավ է զգացել զինվորը, այլ արյունազեղվել են այդ նուրբ օրգանները, արյունազեղվել են այն դեպքում, երբ որ դրանք հափուկ հյուսվածքներ են, դա շատ ուժեղ հարված պետք է հասցված լինի դրա համար։ Միանշանակ պետք է ասենք, որ այդ հարվածի արդյունքում զինվորը ամբողջապես կորցրել է իր դիմադրողականությունը, ցավի ազդեցության սաստիկ ցավի ազդեցության տակ, և օգտվելով այդ հանգամանքից մարդասպանները, իսկ մենք, ես ես հակված եմ կարծել, որ դրան մի քանիսն են եղել, դա խմբակային հանցագործություն սպանությունը եղել, որովհետև Թորոսյանը ֆիզիկապես շատ ամուր, ուժեղ երիտասարդ էր, ինչը պարզորոշ երևում է նրա մարմնի մկանային կառուցվածքից, և այդ մասին վկայում է նաև հայրը սպանվածի, ասելով, որ երեխան մշտապես իրեն օգնել է, այսպես ասենք, դաշտային գյուղացիական աշխատանքներ։ Ուրեմն օգտվելով այն հանգամանքից, որ երեխան եղել է անօգնական վիճակում, չի կարողացել դիմադրություն ցույց տալ, անձիկ բռնելով նրա ձեռքերից, զենքը դրել են կզակի տակ և նրան սպանել են։ Եթե իմ կողմից նշված հոդի շրջաններում վնասվածքները կենդանության օրոք են, ուրեմն դրանք առաջացել են զինվորի կողմից դիմադրություն ցույց տալու ժամանակ։ Եթե դրանք հետ մահու են, նշանակում է ինչ-որ անձիկ, այսինքն մարդասպանները իրենց հանցագործության, սպանության հետքերը կոցկելու նպատակով, հետագայում այդ մասին մենք ավելի մանրամասնենք, խոսենք, դիակը Թորոսյանի տեղափոխել են դեպքի վայրից մեկ այլ տեղ։ Սա իրեն չի օգնի, որովհետև արդեն տեղափոխության փաստը ցույց է տալիս, որ իրենք
հանցագործություն են կատարել։ Եթե հաշվի առնենք, որ Թորոսյանի մահավրայի ասել Կրակոցից անմիջապես հետո, քանի որ խանգարվել են գլխի կարևորագույն օրգանների ֆունկցիաները, անմիջապես Կրակոցից հետո, նշանակում է նրան որևէ տեղ տեղափոխելու կարիք չկար, նրան օգնություն ցույց տալու կարիք չկար, նա արդեն վարկենապես մահացել է և օրեն կարգելում է լիակը ձեռք տալ, լիակը տեղափոխել, դա համարում է քրեական անձնագործություն և բնականաբար եթե կան անձի, ովքեր կատարել են այդ քրեական անձնագործությունը, ուրեմն նրանք էլ հանդիսանում են մարդասպաններ, շահագրգռված իրենց կատարած ոճրագործությունը կոչելու շահագրգռված ասում։ Պարոն Մարտիրոսյան, դուք ասացիք սեռական օրգանների վրա արյունազեղման հետքեր, ինչ արյունազեղման հետքեր չասեցի, ասեցի արյունազեղում։ Այո, տեսեք, հա դրանք ինչ վաղեմության են, այսինքն սպանությունից առաջ եւ այլն։ Հաշվի առնելով իմ փորձը, հաշվի առնելով, որ օրենքով սահմանված կարգով փորձականության ժամանակ կատարվեցին կտրումներ, այդ արյունազեղումները բացվեցին և այնտեղ հայտնաբերվեց վարդագույն, բացգույնի արյուն, ես համոզված եմ, որ դրա եղել է անմիջապես սպանության, նախորդել է անմիջապես սպանության, արվածը անմիջապես նախորդել է զինվորի սպանության։ Եթե վարդագույն է, դա ինչ է նշանակում։ Վարդագույն, այսինքն նա դեռ չի լեղացել, չի սևացել, արյունը ժամանակի ընթացքում սևանում է, գույնը փոխում է և դա նշանակում է, որ ասենք մի քանի ժամ առաջ, մի քանի օր առաջ է եղել, բայց մենք իհարկե վերջնական որոշումը կկայացնի փորձագետը, բայց ես գրեթե համոզված եմ, որ իմ դիտարկումները, իմ վերլուծությունը լիովին համապատասխանում է իրականությունը, ա Թորոսյանին սպանել են, բ դա խմբակային սպանություն է, միան չի կարող դառնալ։ Եվ երրորդը, այդ կայազորը արդեն իսկ առաջին օրվանից քննություն չկատարելով, որակելով դեպքը որպես ինքնասպանություն, ցույց է տալիս իր շահագրգռվածությունը, չնայած ես համոզված եմ, որ հրամանը ինչպես բոլոր իմ գործերով եկել է կրկին Աղվան Հովսեփյանի կողմից։ Եվ մենք բացարձակ կհայտնենք այդ կայազորին բնականաբար։ Քնչական խումբ է աշխատում, թե քնիչ։ Քնությունը, եթե կարելի այդպես ասել, իբր կատարում է 6-րդ կայազորային քնչական բաժինը։ Մենք բացարձակ կհայտնենք այդ բաժնին, բայց համոզված եմ, քանի դեռ Աղվան Հովսեփյանը նստած է գլխավոր դատախազի, քնչական կոմիտեի նախագահի պաշտոնում, մենք հաջողության չենք կարող հասնենք ոչ այս սպանության գործով, ոչ տասնյակ այլ սպանության գործերով, որոնց վերաբերյալ ես ունեմ բավարար ապացույցներ, որ դրանք սպանություններ են և որ դրանք հանցավոր ճանապարհով կոտկվել են։ Պարոն Մարտիրոսյան, քրեական գործը հարուցվել է ինքնասպանություն հասցնելու այդ հատկանիշները, այսինքն։ Հիմա այսինքն դուք էլ ուրիշ բան եք ասում, տեսեք, հնարավոր համարում եք, որ հոդվածը փոխվի, կամ չգիտեմ, այստեղ ինչ-որ անելիք կա, թե չէ։ Նորից ասում, հոդվածը դրվել է սխալ, միտումնավոր կեղծ հոդված է, ոչ մի ապացույց չուներ նախադրական կոչված մարմինը, որ կատարված սպանություն է, երբ պատվեր է կատարում, իսկ այդ հոդվածը փոխվելը պետք է դրան զուգահեռ անմիջապես մարդասպանները քրեական պատասխանատվության ենթարկվեն, քանի դեռ Աղվան Հովսեփյանը իր պաշտոնին է, քանի դեռ Արթուր Դավթյան գլխավոր դատախազը իր պաշտոնին է, երբեք չհավատակ, որ սպանությունը բացահայտվի, դա անհնարին է։ Բացի դա, ես լսել եմ լուրեր, որ ցանկանում են իշխանության բերել հանցագործ
Գագիկ Ջանգիրյանին, Գագիկ Ջանգիրյանին, որի կոցկած պանությունների 100-ից ավել փաստեր ես կարող եմ ներկայացնել Մամուլին և Հեռուստատեսին։ Եթե հանցագործ Գագիկ Ջանգիրյանը նստի իշխանը, այդ որևէ նման պաշտոնի, ուրեմն իմացեք, որ Հայաստանը լրիվ կործանված է, որովհետև ես միշտ հավասարության նշան եմ դրել հանցագործ Աղվան Հովսեփյանի և հանցագործ Գագիկ Ջանգիրյանի միջև։